Մայիսյան շքերթը, ինչպես եւ բոլոր շքերթները, իհարկե անցնում էին այս տարածքով եւ այստեղ կար Լենինի արձանը եւ պատվանդանը, որտեղ կանգնում էր կառավարությունը, հատկապես կուսակցության ներկայացուցիչները, առաջին քարտուղարը ողջունում էին շքերթը։ Եվ 88 թվականի մայիսին, երբ որ չափից դուրս շատ լարված էին կրքերը, արդեն Սումգայիթներ, արդեն արյունոտված էր, արդեն լարվածությունը բոլորովին, այսինքն ոչ թե անկախության, այլ ուղղակի խնդիրը վերաճել էր բացարձակ արդեն ազգային նաև իրավիճակ և խնդիրների, և այդ մայիսյան շքերթի ժամանակ ապագա ՀՀՇ-ն, որ պետք է ձևավորվեր Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ, այս հրապարակով անցնելիս խորհրդային դրոշները տարան նետեցին պատվանդանի ոտքերի մոտ։ Շրջկոմների քարտուղարները շրջում էին հիմնարկները, և գիտեք, այստեղ մի կարևոր բան կար ինձ համար։ Շրջելով հիմնարկները փորձում էին դատապարտող տեքստեր գտնել այս կատարված երևույթի դեմ։ Սկսակցական ժողովներից այդ շրջկոմների քարտուղարները դուրս են գալիս, այսպես ասած, պարտված։ Ինձ համար սա անցյալ մի ամբողջ էպոխայի անդառնալի կոտրվելու կանխանշան էր։ Ես եւ ինձ շատ մտերիմ մարդիկ, մենք շատ ոգևորված էինք այդ անկախության հեռանկարով, եւ նույնիսկ գիտեք, այն 88 թվականից սկսած էս տանկերը, որ կային այս փողոցներում, նույնիսկ այդ տանկերը օրինակ ինձ համար Հայաստանի անկախության նախանշան էր։ Եթե տանկը եկել կանգնել, ինքը պետքա կոտրի մեր կամքը։ Մեր ինձ թվում էր, մեր կամքը անկոտրելի է։ Եվ այդ տանկի առկայությունը ուղղակի հաստատում էր մեր կամքի հզորություն։ Մեկ ուրախալի նորություն եմ ուզում ասել։ Ղարաբաղի կենտկոմի պլենումը շարունակվում է, ընկերներն իրենց ավարտվել է, ընկերներն իրենց որոշումը չեն փոխել, մի փոփոխություն կա։ Գևոր Քվին ազատել են աշխատանքի։ Ականի օգոստոսի 23-ին, երբ ընդունվեց Հայաստանի անկախության հրճակագիրը, ես առաջի դասարանցի էի Հրաչյա Աճարյանի այս դպրոցում, որ այստեղ էր գտնվում։ Այն ժամանակ շատ էին խոսակցությունները, որ ռուսական դպրոցները փակվում են եւ լինելու են մենակ հայկական դպրոցներ։ Եվ ես շատ ուրախ էի, որ հայկական դպրոց էի հաճախելու, ու չէի հասկանում ոչ դրա նշանակությունը, ոչ իմաստը, բայց ընդհանուր մարդկանց ուրախությունը ինձ էր փոխանցվել։ Եվ ես շատ ուրախ եի, որ ինձ համար այդպես շատ լավ է ստացվել։ Հիմա այդ շենքը քանդեցին ու տեղում կառուցում են համընդհանուր անվտանգության մասին պայմանագրի կազմակերպության մասնաշենք։ Եթե այն ժամանակ հայկական դպրոցների բացումը բոլորի համար լավ բան էր, հիմա այս շենքի կառուցումը ես չգիտեմ ում համար է լավ։ Բոլորս շատ խանդավառված ու ոգևորված այո էինք գնացել ասելու։ Դրան անմիջապես նույն տարում էլ եւ հաջորդ երկու տարին էլ արդեն խնդիրների լուծումը դարձավ կրակոցներով։ Այն, ինչ կատարվեց, դա բացարձակ տարբեր էր ոչ միայն մեր նախնական երազանքների, այլ մեր պատրաստակամությանը եւ թվում է, թե ծրագրավորվածին, նույնիսկ հայտարարված ծրագրավորվածին։ Ես չեմ ուզում անկախության գաղափարը միֆականացնի, միֆ դառնա, որտեղ ես ուզում եմ դա ուղիղ կապ ունենա մեր կյանքի հետ։ Դա անկախությունը մի պայման է, կարգավիճակ է, որ մեզ հնարավորություն է տալիս, ընտրել, մերժելու կամք է տալիս, խոսքի իրավունք, հարգված, ընդունված քաղաքացու, պետության քաղաքացի լինելու հպարտություն։ Ես կարծում եմ, որ սա անկախության ամենաստորին մակարդակն է, երբ որ դու ընդհանրապես չես նախապատրաստում քո ապագան կամ քո հեռանկարը։